Հայաստանի արտգործնախարարության խոսնակը նախորդին հայտարարություն է տարածել Նախիջևանում Ագուլիս բնակավայրի հայկական ջարդերի 100-րդ տարելիցի առնչությամբ։ Հայտարարությունը հիշատակում է Նախիջևանի այդ բնակավայրում հայերի հանդեպ բռնության փաստը, Ագուլիս նավերակի վերածելու հանգամանքը և Նախիջևանի ամբողջական հայաթափումը, նաև տարիներ առաջ Ջուղայի հայկական խաչքարերի զանգվածային ոչնչացման հանգամանքը։ Դրա հետ մեկտեղ այդ եղեռնագործության օրինակի համատեքստում Հայաստանի արտգործնախարարությունը հայտարարում է, որ հայ ժողովուրդը հաստատակամ է պաշտպանել իր ապրելու և զարգանալու իրավունքը իր պատմական հայրենիքում։ Պաշտոնական Երևանը գործնականում առաջին անգամ է անդրադառնում Նախիջևանի Ագուլիս բնակավայրում հայերի ջարդին, Նախիջևանի հայաթափմանը և այդ համատեքստում պատմական հայրենիքում ապրելու և զարգանալու հաստատակամությանը։ Գործնականում այստեղ դիտարկվում է ոչ միայն Արցախն ու Հայաստանը, քանի որ պատմական հայրենիք եզրույթը հայության համար հայկական գործոնի առումով ունի ավելի ընդգրկուն նշանակություն և իմաստ։ Խորքային առումով Երևանը բարձրացնում է Նախիջևանի խնդիրը։ Իհարկե խոսքը պարզունակ հավակնության մասին չէ, այլ խնդրի արձանագրման հայկական գործոնի նշանակալիության ընդգծման այն ֆոնին, որ արձանագրվել է Միացյալ Նահանգների կոնգրեսի երկու պալատներում հայերի ցեղասպանության ճանաչման մասին բանաձևի ընդունման հանգամանքով։ Խնդիրը միջազգային քաղաքականության մեջ լայն իմաստով հայկական հարցի արդիականացման շոշափելի միտումն է, որը տեղի ունեցող մի շարք էական գործընթացների, այդ թվում նաև Հայաստանում Թավշյա հեղափոխության, հայ-ռուսական հարաբերության մեջ հայկական ինքնիշխանության գործոնի շեշտադրման, Արցախի հարցում հայկական հաղթանակի համար համահայկական պատասխանատվության ազդարարման արգասիքն է և արտացոլումը։ Գործոններն անշուշտ չեն սահմանափակվում դրանով և նշանակալիներից մեկն էլ թուրք-ամերիկյան հարաբերության տրանսֆորմացիան է, այդ համատեքստում Կովկասի ռեգիոնալ անվտանգության համակարգի վերափոխման հարցը, որի բազային գործոններից մեկն էլ ռուս-թուրքական հարաբերությունն է 1921 թվականին Մոսկվայի պայմանագրի հիմքով։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում հայկական հարցի ճանաչման նոր մակարդակը Մոսկվային և Անկարային դրել է այդ հանգամանքի առերեսման նոր իրավիճակի առաջ, պայմանագրի 100-րդ տարելիցի շեմին, երբ պետք է որոշեն շարունակել պայմանագիրը և դրա ոգին, թե հրաժարվել դրանից։ Այդ համատեքստում Ագուլիսի հայկական ջարդի 100-րդ տարելիցին աննախադեպ անդրադարձով Պաշտոնական Երևանը թերևս ակնարկում և քայլ առ քայլ մոտենում է հենց ռուս-թուրքական պայմանագրի 100-րդ տարելիցի խնդրին, պատմական հայրենիքում ապրելու և զարգանալու իրավունքի հարցում հայ ժողովրդի հաստատակամությունը։ Իր հերթին մեկ դար առաջ Անտանտին ուղված կոչը վկայաբերելով Երևանն ակնարկում է այդ մեծ առերեսման մասին, ընդգծելով ռեգիոնալ անվտանգության ռազմաքաղաքական նոր համակարգի շուրջ պայմանավորվածությունը հայերի հաշվին իրականացնելու այլևս անհնարինության և որպես նոր պայմանավորվածության գործընկեր Հայաստանն ու հայկական գործոնը դիտարկելու անխուսափելիության մասին։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության մամուլի խոսնակը հայտարարություն է տարածել Ագուլիսի հայկական ջարդերի 100-ամյակի առիթով։ Այսօր մենք հիշատակում ենք Ագուլիսի հայկական եղեռնագործության 100-րդ տարելիցը։ Մեկ դար առաջ 1919 թվականի դեկտեմբերի 24-ից 25-ը խաղաղ հայ բնակչությունը ենթարկվեց զանգվածային կոտորածի, իսկ Նախիջևանի այս հինավուրց հայկական բնակավայրը վերածվեց ավերակի։ Արժանահիշատակ է, որ Հայաստանի առաջին հանրապետության կառավարությունը ի պատասխան այս ջարդերին դիմել էր միջազգային հանրությանը և մասնավորապես Անտանտի երկրներին իր տարածքում իրականացվող բռնությունները կանխարգելելու և տարածաշրջանի հայերի անվտանգությունն ապահովելու կոչով։ Դժբախտաբար Նախիջևանի հայերի դեմ գործած հանցանքները չսահմանափակվեցին միայն 20-րդ դարի պատմությամբ, այլև նոր դրսևորում ստացան մեր օրերում, երբ Ադրբեջանի իշխանությունները վերջնականապես հայաթափելով Նախիջևանը իրականացրեցին նաև հայկական մշակութային ժառանգության համակարգված և զանգվածային ոչնչացումը։ Արդյունքում ամբողջովին ավերվեցին հազարավոր քրիստոնեական հուշարձաններ, այդ թվում եկեղեցիներ, վանքեր և խաչքարեր, Ջուղայում, Ագուլիսում և այլուր։
Ադրբեջանական բանակի զինծառայողների կողմից միջնադարյան քրիստոնեական արվեստի գլուխ գործոցներ համարվող ջուղայի հազարավոր խաչքարերի ոչնչացումը, որը փաստագրված է տեսաձայնագրությամբ, կմնա համաշխարհային պատմության մեջ որպես մշակութային վայրագությունների անգերազանցելի դրսևորում։ Այսօր այս ողբերգական դեպքերից 100 տարի անց Հայաստանն առավել քան վճռական է պաշտպանելու և ապահովելու հայ ժողովրդի գոյության և խաղաղ զարգացման իրավունքն իր պատմական հայրենիքում, այդ թվում Արցախում։ Նյութի աղբյուր, Լրագիր AM։Բանաստեղծուհի, հրապարակախոս Ռուզան Ասատրյանը Facebook-յան իր էջում գրել է. Բաց նամակ և կոչ արցախցիներին, ժողովրդին և նորերին, որ պիտի գան։ Սիրելի արցախցիներ, Արցախը Հայաստանի պաշտպանական, ռազմավարական անհրաժեշտ դարպասներից մեկն է և պատահաբար չէ, որ հայոց հզոր արքա, մեծ ռազմավար, քաղաքագետ և շինարար, և մեր ազգային ինքնության խորհրդանշան Տիգրան Մեծը Տիգրանակերտ քաղաք կառուցեց Արցախում։ Արքան այդպես վարվեց հզոր հայքի բոլոր խոցելի սահմանային գոտիներում, ազգին և հետագա եկողներին պատգամելով երկրի անխախտություն։ Հասկացան, թե ոչ սերունդները, սա այլ խնդիր է։ Արդ, ընտրություններ են Արցախում, խնդրին անձնական շահադիտական նպատակներով մի մոտեցեք, այլ բարձր ազգային հեռանկարային գաղափարով, հանուն Արցախի, հանուն մեր սրբալույս, Հայաստանի և հայության, փողզիչման գնալով ընտրեք ամենակարող և ճկուն դիվանագետին, հայրենապաշտին, Արցախի համար կյանքը չխնայող անհատին, դուք պատմություն եք կերտել, անխաթար է հայոց գենը ձեր ակունքներում և արթուն պահեք։ Արցախում իշխանությունը պետք է անցնի Արցախի համար սրտացավ մեկին, սրտացավ ոչ թե իր ժողովրդից թալանածը իր անձի համար ապահովագրելու, այլ հայոց ազգի արյունով ձեռք բերած հաղթանակներն ու ժողովրդին պաշտպանելու համար։ Արցախում գլոբալ ազգային մտածող անհատականություն պետք է ընտրվի, այո, և ժողովուրդն էլ գիտակցորեն կատարի այդ ընտրությունը, համոզված լինելով, որ փորձության ժամին ընտրյալը զինվորի կողքին առաջնագծում է կանգնելու, իսկ փորձությունները մեր գլխից անպակաս կլինեն, քանի որ հայոց տան մեջ պաշտոնակռիվ է, ոչ թե հայազորացում։ Մեկ անգամ որպես պատերազմի մեջ գտնվող երկիր, Տիգրան Մեծից օրինակ վերցրեք։ Արցախը ոչ թիմայնության, ոչ մանկական անկատար երազների, ոչ ոսկու, ոչ Արցախ-Հայաստան ջրբաժան ստեղծելու և ստեղծողին երկիր վստահելու իրավունք չունի։ Արցախի խնդիրը ողջ հայության խնդիրն է և ձեր տրամաբանությունը բյուրեղյա պետք է լինի։ 1990-ականների Արցախյան ազատագրական շարժման օրերին ողջ հայությունը, իսկ Հայաստանը սովի, ցրտի և խավարի մեջ բռունցքվել էր Արցախի շուրջ, որովհետև Արցախի ազատագրումը մեր առաջին խոշոր հաղթանակն էր, և ամեն տիպի զրկանքների և կորուստների գնով պետք է պահպանեինք այդ հաղթանակը, որ աշխարհում ապրելու մեր իրավունքը չգաղութացնեինք։ Փառք այ հերոսներին, հայոց բանակի քաջարի մարտիկներին և հայ ժողովրդին։ Կրկնում եմ, Արցախի խնդիրը համազգային խնդիր է, մանավանդ Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից հայոց ցեղասպանությունը ճանաչելու այս կարևոր ժամանակաշրջանում մեր արժանապատիվ համախմբվածությունը օդ ու ջրի նման անհրաժեշտ է։ Արցախը սխալվելու իրավունք չունի։ Միշտ հայության սիրով, Ռուզան Ասատրյան։